Սիրելիներ, ևս մեկ գիրակնորյա պաշտամունք մոտիկացավ իր ավարտին, օրդնյա լինի Տիրոջ անունը, գիտեք, իմ մեջ միշտ անհանգստություն կա, և ես հավատում եմ, որ այդ անհանգստությունը հոգուց է, և իմ անձի համար, և իմ ընտանիքի համար, և Աստծո եկեղեցու համար, սիրելիներ, որ Տեր Աստված, չլինի թե վերջորը խաբված լինենք, ես այնքան լուրջ վտանգ ա, սիրելիներ, եսի շատ լուրջ վտանգ ա, գիտեք ինչի համար, որտև յուրաքանչյուր մարդ մտածում ա իր քայլերը ճիշտ են, յուրաքանչյուր մարդ մտածում ա ինքը ճիշտ ա քայլում, բայց ինչքան կարևոր ա, որ մարդը վերջում խաբված չլինի, միակ երաշխիքը, որ վստահ լինեմ խաբված չեմ, ապրեմ այնպես, ինչպես եղբայրները քարոզում են, ինչպես հավատալով Տեր Հիսուս Քրիստոսին, փափագելով այն իրականությանը, որը անտեսանելի է, և այդ իրականությանը հաղորդակցում են ինչի միջոցով, եղբայրը քարոզում էր, քույրիկն էլ երգում էր, հավատքի միջոցով, սիրելիներ, մտնում ես այդ իրականություն հավատքի միջոցով, գիտեք Տեր Հիսուս Քրիստոս սամարացի կնոջ ինչ ասեց, կհիշեք աղբյուրի մոտ, Աստված հոգի է, և իրեն պետք է երկրպակել հոգով և ճշմարտությամբ, այսօր այո շատ երկրպակության ձևեր կան, շոուներ են անում եղբայրը ասեց, ես չգիտեմ մարդու զգացմունքներին են կպնում, ոմանք էլ չգիտեմ ասացի պես շահի հետևից են գնում, բայց այսօր մի երկրպակություն կա, մի երկրպակություն, որ առաքյալը գրում անուշահոտ խնկարկության պես երկինք ա բարձրանում, սիրելիներ, ձեր աղոթքը գրված ա անուշահոտ խնկարկության նման երկինք ա բարձրանում, դրա համար Տիրոջ համար վկայում ա Սուրբ Գիրքը, ասում ա, և Տերը իր առջև կեցած ուրախության համար ինչ արեց, խաչը հանցն առավ, ամոթը արհամարեց, և արդյունքը կենթանի Աստծո աշկողմը նստեց, այսօր ով ա ուզում կենթանի Աստծո աշկողմը նստի, Զեբեդյոսի որդիների մեր հենց դրա համար եկավ Հիսուս ջան, Տեր Աստված, խնդրում ենք ես, մի տղես աջ կողմդ, մի տղես ձախ կողմդ նստի քո փառքի մեջ, Տեր ասում ա, ոչ միայն Զեբեդյոսի որդիներին, այսօր ամեն մեկիս ա հասանելի դա, ինչպես, ինչ անեմ, ամոթ արհամարեց, խաչը հանցն առավ, և բարձրյալ Աստծո աշկողմը նստեց, այսօր եթե հնարավորություն ես ունենք սիրելիներ, ինչպես հավատքի միջոցով սիրելիներ, հավատքով, առանց հավատքի եղբայր ասում էր, անհնար է Աստծուն հաճելի լինել, Տերը հոգի է, և իրեն պետք է երկրպակենք, հոգով և ճշմարտությամբ, այս սամարացի կնոջ ասեց, ճշմարտությամբ, հոգով և ճշմարտությամբ, որ ես Սուրբ Գիրքը սիրելիներ, օրդնյալ լինի մեր Տերը, և մի փոքրիկ էլ կուզենամ անդրադառնամ եղբայրները, որ բացում արեցին այդ ինտերնետին, շատ կարճ, մի միտք եմ ուզում արտահայտեմ, Ռաֆայել եղբայրն էլ ասեց հետաքրքիր ա, որ հոգին շունչը մարմին է, հիմա պատկերացնելու համար ասենք մի կենդանին միսը թույնավորված միսը, թույնավորված, ինչքան թույն կա այդ մսի մեջ լցրած, այդ միսը դրված է գարան առաջ, այդ միսը դրված է եղնիկի առաջ, դրած է ասենք խոտակեր կենթանու առաջ այդ միսը, վտանգ կա, որ վայ աման ամեն բան անեմ, որ պահեմ իմ կենթանուն, որ հանգարճ թույնավորվի, կարիք կա հոգալու, որ հանգարց իմ ոչխարը չուտի ու մահանա, վտանք կա, բայց շատ թույնավոր միսա, ահավոր թույնավորա, իսկ եթե ես ունեմ շուն, իսկ եթե ես ունեմ արյուծ, իսկ եթե ես ունեմ հովազ, արդեն վտանք կա, չէ սիրելիներ, ուրեմը վտանքը դրսևանց չի, իրական վտանքը եղբայրդ էր ասում, իրական վտանքը ինտերնետի մեջ չի սիրելիներ, դրանից ավելի չէ, ոթիշխանը, ոթի ցանցը պետի քաշի, որ լավ բան չի անելու, հոր երրորդ երկինքը չի բացել, որ Պողոսը տեսավ անպատմելի ասեց արժան չի դրանով խոսալ, ոթի իշխանը բնականաբար ոթի բաներ պիտի դնի, իսկ այսօր քրիստոնյաները ներողություն եմ խնդրում ես բարես համար, բայց պիտի ասեմ, վխտում են դրա մեջ, քրիստոնյաները այսօր կարան դոշների նայեն բժշեն, դրան դոշների քնեն, առավոտ են դրան հեռախոսը դոշին ա,
քրիստոնյան։ Ու մեղավոր ինտերնետն է։ Ես էլ ասեմ, ինչ կլինի, խնդրում եմ, եթե սիրում ես, թող ինտերնետ, ահ, խափում ենք մեզ, ժողովուրդ ջան։ Ես ասի, խափվող չլինեք, բնությունն է ներսից ասում, տենչում, ուզում եմ այդ ինտերնետը, դա իմ համար շատ հետաքրքիր է։ Կապերի անուններ ասեց, ես այդ կապերի անունները չգիտեմ, չէ թե ինձ արդարացնում եմ։ Էսի, էնի, ես չեմ էլ իմանում այդ ինչ կապեր են։ Բայց այդ կապերը գայթակղիչ են, գիտեք ինչի համար, որովհետև ձգտողն ու փափագողը ներսն է։ Ժողովուրդ ջան, բիզնեսմեն մարդը մի բան կարտադրի, որի պահանջարկը չկա։ Ասենք, ով նման բիզնես կդնի։ Ասենք, մուսուլմանական երկրում խոզի մսի բիզնես եմ դնում։ Ես աշխարհի հիմար մարդն եմ։ Ամենահամով խոզերն են, ամենանտիր խոզերն են, ամենապարարտ խոզերն են։ Իմ բիզնես ինչ կլինի, կմարի, որովհետև պահանջարկ չկա։ Այսօր ժողովուրդ ջան, այդ ինտերնետը, այդ որ ասեցին դրանք, գիտեք ինչի պահանջարկ կա, որովհետև մեր մեջ ցանկություն կա, մենք գնում ենք դա։ Հետաքրքիր է, տենամ, ես էլ տենամ, էն էլ տենամ, ասում եմ, վայ, եղբայր ջան, վերջում նկատեցի, այնպես բաներ եմ նայել, որ հեչել պեչել նայել։ Այսինքն ես մեղավոր չեմ, մեղավոր այդ ինտերնետն է։ Չէ, ժողովուրդ ջան, խափում ենք մեզ, մենք մեզ խափում ենք, այդ չար սրտի համար պիտի աղոթենք, որ խաչը հանձն առնեմ, ամոթ առհամարեմ, այդ սիրտը խաչը հանեմ։ Ասեմ, Տեր, ես ինձ սիրտ այն մեջ, ես ինձ սիրտ այն մեջ, իմ սիրտ ինձ քեզան ցերացնում է։ Էդի ով պտի անի, հովիվը պտի անի, եպիսկոպոսը պտի անի, ես պիտի անեմ, սիրելիներ, էլ եմ ասում, ամեն բան անենք, վերջում խաված չլինենք, հավատքով ապրենք, երկնային իրականությունը ձգտենք, նայենք ու փափագենք, սիրելիներ։ Եվ վերջապես ուզում եմ մի տեղ կարդամ, եւ մենք կաղոթենք, կգանք տիրոջ առջև։ Ուզում եմ կարդամ Եսայա մարգարեություն 27-րդ գլխի առաջի 3 համարները։ Եսայա մարգարեություն գլուխ 27, առաջի 3 համարները։ Այն ատեն Տերը իր ամրակուր, մեծ ու զորավոր սուրովը, ուրեմն տիրոջ սուրը, ինչա, ամրակուրը, մեծա և զորավորը, տիրոջ սուրը, որը ինչնա տիրոջ, իրա խոսքնա, ամրակուրը, մեծա և զորավորը, իսկ էտի ումնա տրված, ումնա դա պատկանում, ինձ, տիրոջ սուրը իմնա, ամեն մեկը սունենք, թե չէ, եղբայր ասում էր, կարդում ես, այդ ինչա, որ կարդամ, այդ ինչա, դե հիմա լսի այդ ինչա, դա տիրոջ սուրնա, որ ամրակուրա, եսի ասում եմ բոլոր սուրգիրկ սիրողներին, ովքեր հոգնում, բժշում, հորանջում, աշկները կպնում ա, որ սուրգիրկը բացում են, թո մտացի, ունչի հետ գործ ունի, տիրոջ սուրը, մեծ սուրա, ամրակուր սուրա և զորավոր սուրա, Սուրբ գիրքը գրում է, այն ատեն Տերը իր ամրակուր, մեծ ու զորավոր սուրովը պիտի պատժել լևիաթանը փախչող օձը, այն որ հոգիների թշնամի, որ եղբաները քարոզում են, ինչ պիտի անի, պիտի պատժի, այսինքն այն լևիաթանը, գալարվող օձը, այն լևիաթանը, ստորակ գալարվող օձը, ու ծովի մեջ եղող վիշապը պիտի մերցնե, փառ տիրոջը, դա Տերը խոսքա տվել անելույա, այն օրը գինիին այգին վրա երկեցեք, գինիին այգի նշանով ցուցատալի ցանկալի, գինի ինչ նկատի ունի, ցանկալի այգի վրա խոսեցեք, ես Տերս կպահեմ զանիկա, ինչը կպահեմ, իմ ցանկալի այգին կպահեմ, և ամեն վարկյան պիտի ոռոգեմ, ինչքան պիտի ոռոգեմ, շաբաթը մի անգամ, ամիսը մի անգամ, օրը մի անգամ, ինչքան պիտի ոռոգեմ, ամեն վարկյան Սուրբ գիրքը գրում է, ես Տերս կպահեմ զանիկա, ամեն վարկյան պիտի ոռոգեմ զանիկա, գիշեր ու ցերեկ անոր պահապանություն պիտի ընեմ, որպեսի չլաթե մարդ մը անոր վնասե, իմ ցանկալի այգին,
իմ ցանկալի այգին։ Իրեք իշփարավոր է այդ խոսքը, ցանկալի այգին։ Գինեմոլը ոնց է անցնում խմիչքի կողքով։ Ասենք պատկերացրեք, խանութում դրված է կամ չգիտեմ որից է միտեղ գրված է, ու գինեմոլ անցնում է, իրան անհասանելի է, բայց ինքը ուզում է այդ խմիչքը ձեռք բերի ու խմի, այսենց ինքը գնում աշկերը մնում անտեղ։ Տարիներ առաջ մի քիչ բանը, բայց ուզում եմ ասեմ, աշխատում էի Մալացիայում տարիներ առաջ մի եղբոր մոտ, ուրեմն այդտեղ որ աշխատում էի մի բնակիչ կար, երիտասարդ եղբայր, նույն եղբայր եմ ասում, տղա էր, 1006 էր առել, էսի որ ասում 90-ական թվերի բան եմ ասում, այն ժամանակ 06-ը շատ բան մեքենա էր էլ այդ թվերին, շատ անվանի, ճանաչված, ձգտելի երիտասարդ, 1006, սպիտակ 06, լավ էլ համարներ էր վրեն, էս հիմա էլ են այդ միաթիվ համարներ էր վրեն, ինքն էլ շատ հաճույքով, մի օր դեմը լխկած էր 06-ը եկավ, էս իրական բան եմ ասում, ու հարցնում են, ասում են, լսի, իր ոնց էլա, որ դու լխկեցիր է ծրովեցը, դեմը լխկած էր, ներողություն եմ խտում, բայց պիտի ասեմ, ասմա ավտոյով գնում եմ, մի աղջիկ է լավ, ասմա չկարացա չնայի, ասմա այսենց նայեցի մեկ էլ զղ կծրի բանին, այդ ուրիշ մեքենային, հիմա տեսեք ժողովուրդ ջանիկը չգիտի, որ ցանկալի է, փափագելի է, եվ այդ ժամանակ վտանգն էլ մի կողմ, ամեն ինչն էլ մի կողմ, հետևանքներն էլ մի կողմ, ցանկալի է, փափագելի է, սիրտը ուզում է, տեսնում եք ժողովուրդ ջան, մարդու սրտի փափագնու ցանկությունը, բայց տերն էլ ունի ցանկալի բան, ասացը սենա, որ տերն էլ ունի ցանկալի բան, տերն էլ ունի, ու գիտեք ինչն է Տիրոջ ցանկալի բանը, իմ այգին, իմ այգին, այսինքն եկեղեցին, դու սիրում ես Հիսուսին, Հիսուսն է սիրում ու սիրում է, ճիշտ եմ, չէ՞ հիշում, եթե դու սիրում ես, Հիսուսն էլ սիրում ու սիրում է, ժողովուրդ ջան, Հիսուսի սերը հասկանալու համար, որպես երկնային հայր, հեսա վերջացնում եմ, տեսեք, որ մենք իմանանք, եկեղեցին, եկեղեցին, զինվորի նման փափակ պիտի ունենա իրականը, ես ճիշտ առողջ եկեղեցու բան եմ ասում, որ իր ծնողները, իր տունը ու ինչ է կատարվում ընտանիքում կամ եկեղեցում, ես ինչքան իմ տղու հետ խոսում եմ, ինչքան խոսում եմ իմ տղու հետ, բանակում է տղես, պապ ինչ կա տեղ, հլը պատմի, ինչ նորություն կա, ինչ ա եղել, ինչ ա պակասել, ինչ ա ավելացել, ասում եմ այդ տղաճան, դու քեզանից պատմի, ասում այ հերիմը թող, ես իրական եմ, ինչ որ կա, ասում ա դու ասա, տեղ ինչ կա, ինչ ա եղել, ինչ, իր համար ենքան հետաքրքիր ա, ինչ ա տեղի ունենում տան մեջ, ինչ ա տեղի ունենում եկեղեցում, բակում, ինչի համար, որտեվ իրա իմ կյանքի բան դրա մեջն ա տեսնում, իրականը դա է, այնի ժամանակավոր, ասում եսի ժամանակավոր է, կարևոր չի երջան, դու հետի ասա, ատեղ ինչա կատարվում, ասում եմ տես ու սովորի, երկնային իրականության մեջ ինչա կատարվում, կարևոր է էտա, կարևոր է են չի ինչը ստեղա կատարվում, և երկրորդը, իշքան ինքնա փափագում իմ հետ խոսա, այդքան էլ ես եմ փափագում իրա հետ խոսամ, եսի գիտեք ինչի համար եմ ասում, որ Աստված չի ասում, ես երկնքում եմ, ես փառքի մեջ եմ, վայելքի մեջ եմ, ինչ կլնեք, կլնեք, տենց բան չկա, տենց բան չկա, գիտեք, երբ որ աղոտքդ մի քիչ ուշանում ա, լսում ես, չէ՞ սիրելի հոգի, երկնքում անհանգստություն ա, ինչ եղավ, մայրը ժամինին աղոթում ա, ենթադրենք օրերից մի օր մայրը չստացվեց ժամինին աղոթի, երկնքում անհանգստություն ա, ինչ եղավ, ինչ նա պակաս, ինչ տեղի ունեցավ, որ ժամը իննա, բայց աղոտքը չկա, այսօր անուշահոտություն բարձրացնում են երկինք, այսօր անուշահոտություն բարձրացնում են երկինք, մեր Աշոտ եղբայրը մի հետաքրքիր բան, ու էսի ես իրանց եմ լսել, դրա համար եմ անուն ասում, ասում ես ժողովուրդ ջան, գիտեք ճանճն ու մեղուն ինչից, ինչով են տարբերվում իրարից, երկուսն էլ միանման տզում են, ու հերվից չես իմանա, որնա ճանճը, որնա մեղուն, մեղուն իջնում է նեկտարի վրա, մեղուի ուշքու միտքը նեկտարն է, և այդ նեկտարը վերցում անուշ մեղրա սարքում մեր համար, որ մենք էլ այդ մեղրից ուտում ենք, Աստծո խոսքն էլ համեմատում այդ մեղրի հետ, իսկ ճանճ ինչի վրա է նստում,
Ինչի վրա է նստում ճանճը? Աղբի, կեղտի, զիբիլի։ Գիտեք, մեր սեղանի կերակուրի վրա, որ գա մեղու նստի, մենք չենք զզվի։ Չենք ասի, վայ, մեղու նստեց, զզվում եմ, եսի ես չեմ ուտի։ Բայց երբ որ ճանճն անստում, ո, ամեն բան կանենք, որ ուտելիքի վրա ճանճը չնստի։ Ատենց ա թե չէ, որտև չգիտես դրանից առաջ ինչի վրա է նստել։ Այնույն էլ մարդու սիրտը տիրոջ առաջ։ Այսօր ես երկնքի փափակ ու ձգտումն ունեմ, անուշահոտություն եմ երկինք բարձրացնում, թե չարախոսություն։ Բայմացան են քույրիկը ինչ արեց, բայմացան են ինչ առավ, բայմացան են եղբայրը ինչ ասեց, բայմացան են մյուսը ինչ անում, օ, ես ճանճ եմ, ես վարակիչ եմ, վիրուս տարածող եմ, ժողովուրդ ջան, ուրեմն զգուշացեք ինձանց, եթե ուզում ես ճիշտ քրիստոնյա լինես, ինձանց հեռու մնա։ Սիրի, աղոթի համար, բայց ինձանց հեռու մնա, որտեվ ես վիրուսակիր ու վարակիչ եմ։ Բայց եթե մեղու գտնում ես, մեղու գտնում ես, ասենք ոնց իմանամ մեղունով ա, գնում ես ասում ես, բայմացար ինչ եղավ, էնի ինչ ասեց, ասում ես լսետի կարևոր չի, բա դու հիմա գիտես երկնքում ես պային ինչ ա տեղի ունենում, հիմա ես պային երկնքում ինչ ա տեղ ունենում, գիտես, չէ, դե արիցունքի են գալիս, որ տիրոջ հոգին իջնի մեր վրա, մենք երկուս էլ կիմանանք, կանգնենք տիրոջ առջև, սիրելիներ, ամեն բան արա, որ խաբված չլինես վերջ։